Բարև ձեզ ժողովուրդ ջան, ուրեմն այսօր ես ձեզ ցույց կտամ, թե ոնց անել, որ Please Donate-ում դուք կարտ ունենաք ու ձեզ կարողանալ տան Robux։ Հիմա մտնում ենք այս երեք հատ կետին, բայց մի քիչ երկար է։ Հետո մի քիչ ներքև ենք իջնում, create, այնուհետև սխում ենք այս երեք հատ գծերին ու սխում ենք սրան։ Սխում ենք այս նկարին, որից հետո սխում ենք նորից այս երեք գծերին, մի քիչ ներքև ենք իջնում ու տենում ենք գրվածը passes, սխում ենք passes։ Հետո create pass, գալիս ենք ներքև, ստեղ ինչ ուզում ենք գրենք, օրինակ, please donate։ Ստեղ կարող ենք դնել նկար, եթե սխում եք, կարող եք նկար դնել, ես հեսա կդնեմ։ Ես դրեցի այսպիսի նկար, հիմա ներքև ենք իջնում, հիմա սխում ենք create pass երկու անգամ, որից հետո սխում ենք սրան, տենում եք սա, սխում ենք վրեն, նորից այս երեք գծերին, sales, և գրում ենք այստեղ ինչքան Robux որ ուզում եք ձեզ տան, օրինակ ես կգրեմ, ասենք թե 10, և այստեղ բերում է, եթե 10 հատ Robux տան, ձեզ կգա 7-ը։ Ասեմ ձեզ, որ կես-կես է գալու, օրինակ, աղա 2 օր հետո ձեզ գա 2, հետո մի օր հետո 3-ը գա, հետո տենց միանգամից չի տալի, էլի, տենց 5 կամ 4, 3 օրերում Robux-ները կգան։ Այսքան ձեր հետ ցտեսություն։ Չնայած մի րոպե, սխում ենք save changes երկու անգամ և հելնում ենք։ Եթե չեք հավատում, ես հեսա դաժե վիդեոն ստոպ չեմ տվել, մտնեմ please donate ու դուք տեսեք ձեր աչքերով։ Ճիշտ է, ժամանակը շատ քիչ է, պտի ստոպ տամ թե ոնց, բայց նայեք։ Ուրեմն, արագ, արագ, արագ։ Գնում ենք, ոնց է կախում։ Րոպե, ժողովուրդ, մի հատ արագ ստոպ տամ հələ։ Վերջ, կարող եք նայել, որ ես արդեն ունեմ 10 հատ։ Ոնց ոչ մեկ չեն տալի, որովհետև հələ իմ սկինը շատ ուժեղ է։ Ինչքան ձեր հետ, ցտեսություն։